Ինչպես է հայ գյուղացին վաստակում իր հացը։ Հելքում է հողը, ցանում, ջրում ու բերք ստանում։ Հետո վաճառում է բերքը ազատ շուկայում, ստանում եկամուտ եւ պահում իր ընտանիքը։ Սա է հայ գյուղացու բարեկեցության բանաձևը։ Այսօր հայ գյուղացին հող ունի, սերմի խնդիր չկա, սակայն ջուրը լուրջ խնդիր է։ Օրինակ Արցախում հողերի 93%-ը անջրդի է։ Եվ գյուղացու բարեկեցությունը կախված է բնության քմաջուրներից։ Տարին անձրևոտ լինի, գյուղացին բերք կունենա։ Երաշտ լինի, բերք չի լինի։ Բերք չի լինի, բարեկեցություն չի լինի։ Ինչպես լուծել այս խնդիրը։ Մասնագետները պնդում են, որ Հայաստանը եւ Արցախը հարուստ են ստորգետնյա ջրերով։ Պարզապես հարկավոր է այդ ջուրը հասցնել գյուղացուն։ Հորը տանցք է փորվում, պոմպ է դրվում եւ վերջ, ջուրը հասնում է գյուղացուն։ Այս ամենը շատ պարզ է, սակայն ծախսատար, գյուղացին իզորու չէ այդքան ներդրում կատարել։ Օգնենք հայ գյուղացուն իրագործելու իր բարեկեցության բանաձևը։ Մասնակցենք 2017 թվականի նոյեմբերի 23-ին կայանալիք հեռուստամարաթոնին և կունենանք բերքառատ Արցախ։ Ձեր նվիրատվությունները կարող եք կատարել հայփոստի ցանկացած բաժանմունքում։ Գլխավոր հովանավոր Ինեկո Բանկ, հեռարձակման հովանավոր Յունիբանկ։